Ողջույն սիրելիներս, այսօր միասին բացահայտելու ենք Լաս Վեգասի ամենահետաքրքիր խաղատունը՝ Լաս Վեգասի Եգիպտոսը։ Եթե իմ աշխարհագրության ուսուցիչները լսեին այս նախադասությունը, հավանաբար կմտածեին, որ ես ուղղակի կորցրել եմ իմ բոլոր գիտելիքները աշխարհագրությունից, սակայն իրականում ես այս պահին գտնվում եմ Լաս Վեգասի Լաքսոր խաղատանը, որը հիշեցնում է եգիպտական պատմությունը։ Խաղատան յուրաքանչյուր անկյուն սկսած հատակից, պատերից ու առաստաղից հիշեցնում է հին Եգիպտոսը։ Իսկ ինչու է այն ամենահետաքրքիր խաղատունը, որովհետև առաջին հերթին այն տարբերվում է իր արտաքին տեսքով։ Այն կառուցված է ճիշտ եգիպտական բուրգերի նման։ Բացի դրանից մենք գիտենք, որ բուրգերը պատահական վայրերում չեն կառուցվում, եւ հավանաբար այս խաղատունը նույնպես կառուցված է էներգետիկ հզոր դաշտում։ Հաջորդ հետաքրքրությունը, որով առանձնանում է այս խաղատունը, նրա կողքին տեղակայված հսկայական սֆինքսն է, որն ասում են իրականում ավելի մեծ է, քան իրական եգիպտական սֆինքսը, մոտավորապես 10 մետր ավելի բարձր է։ Այս խաղատունը հայտնի է ամբողջ աշխարհին նրանով, որ այստեղ է պահվում ուշադրություն Տիտանիկի կործանման ժամանակ օվկիանոսի հատակից դուրս բերված իրերի հսկայական հավաքածուն։ Այստեղ կա հատուկ ցուցադրություն, որտեղ ներկայացված է այդ հավաքածուն։ Բացի դրանից այս խաղատունն ունի աշխարհի ամենաարտասովոր վերելակը, այն հարմարեցված է բրգաձև ճարտարապետական կառույցին եւ շարժվում է թեքությամբ։ Մի խոսքով միասին տեսնելու ենք, բացահայտելու ենք Լաս Վեգասի Լաքսոր խաղատունը, որը մերոնք մեր մեջ ասած վերանվանել են եւ դարձրել են Լյուքսոր։ Գնացինք բացահայտելու Լյուքսորը։ Լաս Վեգասի Լաքսոր խաղատուն հյուրանոցը կառուցվել է 1993 թվականին, դառնալով իր ժամանակի եզակի ճարտարապետական կառույցներից մեկը։ $375 միլիոն արժեցած այս խաղատունն այժմ պատկանում է MGM Resort-ին։ Լաքսորի բացումից անմիջապես հետո ամերիկյան լրատվամիջոցները սկսեցին գրել, որ եգիպտական անեծքը տեղափոխվել է Լաս Վեգաս։ Պատճառն այն էր, որ մարդիկ հավատում էին, թե Լաքսորը կառուցված է ոչ ճիշտ վայրում, քանի որ բրգաձև կառույցները ըստ ավանդույթի պետք է լինեին հյուսիս-հարավ առանցքում, իսկ Լաքսորն այդ առանցքից փոքրինչ շեղված է, ուստի շատերի պնդմամբ այնտեղ անեծք կա։ Այս լեգենդը ժամանակի ընթացքում տարածում է գտել եւ Լաքսորը դարձել է զբոսաշրջիկների ամենասիրելի ու ամենահետաքրքիր վայրերից մեկը։ Այս առեղծվածն այնքան է տարածվել, որ հաճախ մարդիկ նույնիսկ սկսել են գտնել ապացույցներ։ Օրինակ, շատերը պնդում են, որ հյուրանոցում մոլորվելը սովորական երևույթ է, քանի որ բուրգը չի թողնում քեզ դուրս գալ կամ ազատ տեղաշարժվել, իսկ լուսային համակարգի հաճախակի կրկնվող խափանումները միշտ խառնաշփոթ են առաջացնում մարդկանց շրջանում։ Շատերն էլ ասում են, որ այս բուրգը մնացած բուրգերի նման ունի հիշողություն եւ կառավարում է ժամանակը։ Ինչպես նկատում ենք, Լաքսորի սֆինքսը տարբերվում է եգիպտական սֆինքսից։ Սկզբնապես նրա աչքերը ուղիղ են նայել, որը նրան հաղորդել է փոքրինչ սարսափելի կենդանի տեսք։ Այդ իսկ պատճառով փոխվել են հայացքի ուղղությունն ու աչքերի լուսավորումը։ Լաքսորն ունի ավելի քան 4000 հյուրանոցային համար, հսկայական խաղասրահ եւ օլիմպիական լողավազան, հավանաբար Նեղոս գետի կրկնօրինակմամբ։ Շենքի գագաթին տեղադրված է հատուկ լուսարձակ Լաքսոր Sky Beam-ը, որն ասում են տեսանելի է անգամ տիեզերքից։ Ասում են, երբ Վեգաս թռչող ինքնաթիռները մոլորվում են, օդաչուները կատակով ասում են՝ գնանք դեպի լույսը։ Որպեսզի եգիպտական միջավայրն ամբողջական լինի, խաղատան եւ հյուրանոցի բոլոր անկյուններում տեղադրվել են եգիպտական արձաններ, իսկ պատերին հանդիպում են հին եգիպտական պատկերագրեր ու նկարազարդումներ։ Իսկ վերջում նշեմ, որ մեկ այլ լեգենդի համաձայն, եթե Սֆինքսի դիմաց կանգնես ու երազանք պահես, այն կկատարվի։ Վեգասը կօգնի, ասում են զբոսաշրջիկները եւ հանձնում իրենց երազանքները Վեգասում ապրող եգիպտական Սֆինքսին։ Սա աշխարհի ամենաարտասովոր վերելակն է։ Ինչու է արտասովոր, որովհետև այն կառուցված է բրգաձև շինության մեջ, հետևաբար շարժվում է ոչ թե ուղիղ, ինչպես բոլոր վերելակները, այլ թեքությամբ։ Այսպիսի վերելակներ կան աշխարհի տարբեր կետերում, օրինակ Փարիզի Էյֆելյան աշտարակում կամ Սան Դիեգոյում։ Այժմ միասին կօգտվենք վերելակից առաջին անգամ եւ միասին կհամոզվենք, արդյոք այն արտասովոր է, թե ոչ։ Գնացինք։ Ամենաարտասովորը համարվող այս վերելակը կառուցվել է Լաս Վեգասի Լաքսոր խաղատանը։ Քանի որ Լաքսորը ստեղծված է եգիպտական բուրգի տեսքով, ուստի այստեղ հնարավոր չէր տեղադրել ուղղահայաց սլացող վերելակ։ Ճարտարապետական այս խնդիրը լուծելու համար ներգրավվել են աշխարհի խոշորագույն վերելակային ընկերությունների լավագույն ինժեներներ, որոնք նախագծել են թեք շարժվող վերելակները։ Դրանք ընթանում են 39 աստիճան անկյունով։ Այսօրինակ վերելակներ աշխարհում շատ քիչ կան, իսկ Լաքսորինը այդ շարքի վերելակներից ամենաթեք անկյամբ սլացողն է։
Դե ինչ սիրելիներս, այսօր միասին բացահայտեցինք Լաս Վեգասի ամենահետաքրքիր խաղատունը՝ Լաքսորը։ Եթե արդեն լսել եք այս խաղատան մասին, ապա գրեք մեկնաբանություններում, եթե առաջին անգամ եք լսում, գրեք ձեր կարծիքը, ինչպես նաև չմոռանաք նշել, թե հաջորդիվ որ խաղատանը կցանկանաք, որ միասին անդրադառնանք։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, քանի որ ապագայում անդրադառնալու եմ ել ավելի հետաքրքիր թեմաների։ Ձեզ հետ Մարիանան էր, մնացեք բարյավ, ցտեսություն։